Պարոն Պետրոսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ հրավերն ընդունել եք։ Ես շնորհակալ եմ հրավերի համար։ Կյանքում ուշացել եք, թե շտապել։ Եվ ուշացել եմ, եւ շտապել։ Ուշանալուց էլ սիրել եմ շատ սպասել։ Ո՞րն է ավելի վտանգավոր, շտապելը թե ուշանալը։ Չեմ կարծում, թե որևէ մեկը վտանգավոր է։ Կա ճակատագիր, թե մարդն ինքն է կերտում այն։ Երիտասարդ ժամանակ շատ էինք վիճում այդ հարցի շուրջ։ Մեզ համար շատ հետաքրքիր էր խոսել այդ մասին։ Շատ ինքնատիպ էր ասել, որ կա ճակատագիր, որ վերուստ տրվում է, որովհետև մեր ժամանակ գաղափարախոսությունը, որով մենք ապրում ենք, մարքսիզմն էր, իսկ մարքսիզմն ասում է, որ մարդը ինքն է կերտում իր ճակատագիրը։ Այո, ինքնատիպ էր, վիճաբանություններ, անկումգիշերներ, ինքնահաստատում, սուրճ, ծխախոտ, գինի, այդ թեմաների շուրջ։ Երկար տարիներ անցնում են, հետո շատ երկար մտածում ես այդ մասին, թե ինչի ճակատագիրը, ինչ չափով է մարդը կերտում իր ճակատագիրը, ինչ չափով է ինքը խառը իր ճակատագրի կերտման գործում, թե Աստված ինքն է դրոշում ճակատի այդ գիրը հենց։ Վերջում գալիս ես ամենախելոք պատասխանին, որ դու ոչ մի բան չգիտես։ Ուրեմն ես չգիտեմ, բոլորովին չգիտեմ։ Ես տեսնում եմ, որ մարդ երբեմն երեխան ծնվում է արդեն դաջված ճակատագրով։ Այդպիսի տպավորություն է թողնում, բայց միայն տպավորությունն է այդպիսին։ Իսկ ինչ է իրականում, ես չեմ կարող ասել։ Ես չեմ կարող ասել, ինչպիսին է լինելու երեխայի կյանքը և ինչ նշանակություն կունենա նրա տարած աշխատանքը իր ճակատագրի գործում, կերտման գործում։ Չգիտեմ, ինչ վերաբերում է ինձ։ Ես զգում էի միշտ, որ ես ուղղորդված շնորներ ունեմ։ Ես գայական մարդ եմ, զգացմունքային մարդ եմ։ Ես մանկուց սիրել եմ շատ խաղալ, ես չեմ սիրել կարդալ։ Որոշ բաները, որ ես հիմա սիրում եմ, ես այդքան չեմ սիրում, ես ստիպում եմ ինձ, սա ուրիշ բան է։ Բայց եվ ունեցել եմ կամային հատկություններ։ Միգուցե կարողացել եմ կամային հատկություններս օգտագործել ճիշտ ուղությամբ։ Ինձ ստիպել եմ անել բաները, որոնք անհրաժեշտ են անել։ Ոչ անհրաժեշտ բաները առանց ստիպելու էլ կարող ես անել։ Ես ձեզ չեմ կարող ասել ճակատագրի գործում ինչ եմ արել, ինչ չեմ արել։ Ձեզ բաժին ընկավ այնուամենայնիվ այնպիսի ճակատագիր, որը դուք կցանկանայիք կերտել, եթե դա ձեզ տրված լիներ։ Նորից գնանք երիտասարդությանը։ Գիտեք, երիտասարդ ժամանակ մենք այլ կերպ ենք պատկերացնում մեր կյանքը։ Մենք շատ ավելի գունեղ, ավելի վարդագույն երանգներով ենք պատկերացնում, ավելի վառ, հարաբերություններն ավելի կրակոտ։ Մենք մեր երևակայության մեջ այնպիսի ճակատագիր ենք ստեղծում մեզ համար, որը լի է պայքարով, կռվով, բնականաբար հաղթություններով, մեծ հաղթանակներով, իհարկե ռոմանտիկ պարտություններով, անշուշտ առանց ռոմանտիկ պարտությունների դու չես կարող սիրելի դառնալ, ասենք կանանց։ Չէ՞ որ կանայք սիրում են ռոմանտիկ պարտվողներին, հետ էլ կա, այդ ամեն ինչը կար երևակայության մեջ։ Բայց երբ անցնում ես կյանքի որոշակի ետապ, հասնում ես մի կետի, տեսնես, որ դու ապրել ես ինչ պիտի ապրեիր։ Գյոթեի Ֆաուստը հիշում եք։ Գլուխ գործոց համաշխարհային։ Ստեղծագործությունը սկսում է Ֆաուստի մենախոսությամբ, երբ գործողություններ ասենք սկսում են այդպես, նախաբանը թողնենք մի կողմ, երբ Ֆաուստը գիտնական մեծ փիլիսոփա, աստվածաբան, մենակ մտորումների մեջ, այսպես ասենք դժգոհում է, ասում է, ինչի նման իր կյանքը, նվիրվեցի գիտություններին, բժշկության, ավաղ աստվածաբանության և այլն, ոչինչ էլ չհասկացա, և հենց այդտեղ է գալիս փորձիչը, և ասում է, ուզում ես դու դարձիր նորից երիտասարդ, բայց հոգիդ ինձ դուր։ Ինչև է, համաձայնվում է Ֆաուստը, հոգին ծախում է Սատանային, Մեֆիստոֆելին, և սկսում է նոր կյանքը։ Երիտասարդ Ֆաուստը փորձում է ապրել ուրիշ կյանքով, այս անգամ արդեն առաքինությունները չեն նրան ղեկավարում, այս անգամ արդեն կրքերը,
pes. Apurme boțerei în Giancov. Ai ceto, verciun gali s-a smen, nu-i chetin. Ince la pres, ince pese la pres, duga lui s-a smen. Dupiti hasnes, în derul te piti hasnes. Ինչ խորհուրդ կտայիք ինքներդ ձեզ, եթե հանդիպեիք 20 տարեկան Վարդանին? Ես որ շատ խուսափում եմ հիմա ուրիշներին խորհուրդ տալուց, այ ինքս ինձ այնքան խորհուրդներ կտայի. Ես ինձ խորհուրդ կտայի շատ կարդալ. Ես ինձ խորհուրդ կտայի լավ սովորել. Ես ինձ խորհուրդ կտայի ժամանակը իզուր չմսխել. Ճիշտ է, մսխման մեջ էլ մի հետաքրքիր բան կար. Իմ ժամանակի մսխումը մի քիչ ստեղծագործական այդպես շավիղներ ուներ. Իր այդ ամբողջ ապուշային բաներով ստեղծագործում է մեր երիտասարդությունը շատ բուրն էր, շատ բուրն։ Խենթերի խումբ էր, նվագում էինք, պարում էինք, գիշերներով սերենադներ էինք նվագում, ասենք աղջիկների պատժգամբների տակ, շատ չարաճճի երիտասարդություն էր, արգելված բաներ սիրում էինք անել, բայց այնուամենայնիվ զուգընթաց ես ինձ կստիպեի շատ սովորել։ Ես հիմա շատ հարցերում ինձ տկար եմ զգում և ինձ մեղավոր եմ ճանաչում, այո, որ ես ժամանակս ցավոք մսխեցի, այդ խորհուրդ կտայի շատ սովորել, շատ կարդա։ Խորհուրդ կտայի նաև ժամանակը իզուր խորհուրդ կտայի ֆիքսել ապրած րոպեները, պահերը, որովհետև կյանքում գալիս անցնում են րոպեներ, ակնթարթներ, որ չենք էլ նկատում, հետադարձ հայացքով տեսնում ենք, որ ափսոս իզուր անցավ այդ պահը։ Մենք կարող ենք ավելի շատ սիրել մեր մայրերին, մենք կարող ենք ավելի շատ գնահատել մեր քույրերին, ընկերներին և այլ շատ նման բաներ։ Ես այդ խորհուրդ կտայի։ Ովքեր են ապրում Վարդան Պետրոսյանի աշխարհում? Ով է այդ աշխարհի առաջին բնակիչը? Նորից պիտի գամ երիտասարդությունից, որովհետև ամեն ինչ կյանքում շատ փոխվում է։ Փոքրիկ Վարդանիկի կյանքում իր հարազատներն են, մայրն է, բակի ընկերներն են, բակային արկածներն են, երիտասարդ Վարդանիկի կյանքում արդեն իր սերերն են, այո, սերերը, որոնք էնպես էին խենթացնում, խելագարեցնում, որ այլ բանի մասին մենք ի վիճակի չէինք մտածել, ես շատ սիրահարվող մեկն էի։ Մի քիչ ավելի մեծ Վարդանի կյանքում արդեն նրա փառքի տենչն էր, երևակայական հաղթանակներն էին, այդ մեծ կռվի մեջ արևի տակ հաստատվելու, ինքնահաստատվելու։ Բայց հետո կյանքում գալիս էին պահ, որ ինքդ քեզ ես փորձում գտնել, փորձում ես ինքդ քեզ գտնել, թե դու որտեղ ես քո մեջ բնակվում։ Եվ այստեղ մենք գալիս ենք, հանդիպում ենք մի շատ հույժ անձնական բանի, որի մասին ես գերադասում չխոսել։ Վերջին բնակիչի մասին ես չեմ խոսում, դա հույժ անձնական է։ Շատ գեղեցիկ խոսեցիք ձեր սերերի մասին, հիշում եք ինչպիսին էր այն աղջիկը, ով առաջինը ձեր սրտում տեղ գտավ։ Ամենասարսափելի ծանր սերը իմ կյանքի սիրահարվածությունը եղել է 9 տարեկան ասակում, մինչ այդ էլ եղել են, որում ես բոլորին հիշում եմ, ընդտուպս հարազատ մորաքրոջս, որին սիրահարված է, ասենք 6 տարեկանում, ես արգելում էի, որ նա ամուսնանար իր նշանացի հետ, որովհետև ասում էի, իսկ ինչու ես չպիտի ամուսնանամ, սա ինչ բան է, դասարանի աղջիկներ և այլ, Պեպենոտ Կարինեն, հերթով հիշում եմ, Առաքելյան Արմինեն, այդ բոլորի հիշում եմ, բայց ես հիվանդանոցում էի։ Գիտեք, ես շատ չարաճճի տղա էի, այդպես բակի վազվզող, այդպես բակի կատաղաճշներ են լինում, չէ, այդպես չարաճճի, բայց նաև ես հիշում եմ, որ ինձ շատ էին տանում բժիշկների, որ ինչ-որ բան ենչ էր երևի։ Եվ ահա 9 տարեկանում ինձ պարկեցրին հիվանդանոց, երկու շաբաթով երևի, դպրոցական հարձակուրդներն էին, սրսկում էին, ինչ-որ անալիզներ էին անում, և այնտեղ կար փոքրիկ մի աղջնակ, էլի հիշում եմ Պեպենոտ կարճմազերով, որի անունն էր Ժաննա։ Ես դրանից հետո այդպիսի սեր չեմ ունեցել իմ կյանքում։ Երբ ես տեսնում այդ աղջկան, գլխապտույտներ էի ունենում, համարյա ուշագնացության աստիճան, վատանում էի ուղղակի, ես չգիտեմ ինչ էր այդպես։
ինչներ ինձ այդպես խանգարում, իր կողքով անցնել չէի կարողանում։ Եվ մի անգամ հիշում եմ առավոտյան նախաճաշի ժամին երեխաներին այնպես են դասավորում, ամեն անգամ փոխվում են, միշտ նույն տեղերում չես, ժաննային մի անգամ նստեցին դիմացս ուղակի։ Ես միշտ շատ լավ ախորժակ եմ ունեցել ուտելու, մի բան չկարողացա ուտել, հուզմունքից չկարողացա ուտել։ Հետո ես դուրս գրվեցի հիվանդանոցից, գնացի տուն, օգոստոս ամսվա վերջերն էին երևի, ես հասկացա, որ ես շուտով կմեռնեմ։ Ինչպես Քվազիմոդոն գնում, պարկում ես Սմերալդայի վրա, և այդպես սերս սրտում մեռնում եմ, երանելի մահ։ Ինչպես Այդան մտնում է Ռադամիսի մոտ, զնդանը, որպեսզի միասին մեռնեն։ Ահա ես էլ այդպես, որպես մի հերթական Ռոմեո ու Ջուլիետ, Ռոմեո ու Ջուլիետի միջի Ռոմեո։ Բայց փառք Աստծո սեպտեմբերի 1-ը շուտ եկավ, դասերը սկսեցին և իմ դասանի Արմինեն Առաքելյան, որին ես սիրալված էի նախորդ տարի, որը պեպենոտեր այդպես մեծ կապույտ աչքեր էր էլի, կանաչ երևի, այդ տարի մազերը կտրել էր ճիշտ ժաննային նման, կարճլիկ մազերը, շատ նմանվել էր իրեն։ Եվ անմիջապես վերասիրարվեցի Արմինեին և այսպես փրկվեցի էլի, թե չէ, արդեն մահս մոտ էր, պետք է ասեմ։ Սա ամենաուժեղ և ծանր սերն է եղել, դրանից հետո ես հերթականությամբ կարող եմ ասել իմ դասանի, որ աղջկան եմ սիրալված եղել, իրենք դա գիտեն, ես դպրոցից հետո խոստովանել եմ, մի մասը նույնիսկ նեղացել է, թե ինչի ես իրեն սիրալված եմ եղել, չեմ ասել, ես ոչ մեկին դա չէի ասում, ես ինքս ինձ համար էի սիրալվում, այդ իմաստով բավական նման էի Դոն Կիխոտի, ուսանող ժամանակ նույնպես շատ սիրալվում էի, բայց ուսանող ժամանակ արդեն գործնական քայլեր էին արդեն արվում, վերջիվերջո հասում էի, և ինձ թվում է, ինձ բեմ բերեց նաև հենց աղջիկների կանաց նկատմամբ այդ սիրո ուժեղ բուռն զգացումը։ Ես այնքան ուժեղ էի տենչում աղջիկներին կանանց, այնքան էի ուզում նրանց գրավել, որ իսկ բեմը դրա համար հրաշալի տեղ է, ես ասեմ, շատ լավ տեղ։ Աղջիկներին նրանց սիրտը նվաճելու ամենալավ տեղը բեմն է։ Երգել, նվագել, կատակներ անել, պարոդիաներ անել, այն ժամանակ այդքան չկար։ Ուրեմն հենց դա էլ ինձ բերեց բեմ, դա էլ կանխորոշեցին, ապագա ճակատագիր, եթե կարելի ասել, իմ մասնագիտական ճանապարհ նույնիսկ, ես որ մասնագիտությամբ նկարիչ էի, ես ընդվորում լավ երկար մասնագիտական կրթություն եմ ստացել, 4 տարի Թերլեմեզյանի անվանոցում նրան, 5 տարի ինստիտուտ, հեռաստատատերական, և մի քիչ հանկարծ ես թեքվում եմ դեպի բեմ և ամբողջությամբ նվիրվում եմ բեմին։ Եվ այդ սերերն էին, որոնք ինձ սպերեցին դեպի բեմ, իհարկե հետո ամեն ինչ կամաց փոխվեց։ Բեմի թագուհին, եթե այսպես կարելի ասել, բեմի աստվածուհին, որին ես անխնակ հարկություն էի, որովհետև իմ բեմական բոլոր, եթե կարելի այդպես ասել, ճակերտներով աշխատանքները, այդ իմ երիտասարդ տարիների, ոչ այլի ինչ էին, եթե ոչ թատրոնի քարկություն, պարոդիա բոլոր տիպի թատրոնների վրա, ծաղր ու ծանակ, ծաղրել ու ծաղրել, անխնա ծաղրել բոլորին, դերասաններին, թատրոններին, որևէ տեսակի։ Այնքան մինչև մի գեղեցիկոր ես հասկացա, որ ինքս թատրոնին սիրալված եմ։ Եվ թատրոնի տիրուհին շատ նման այն թագուհուն, այն կնոջը, տարեց, էլեգանտ կնոջը, աստվածուհու, որը տեսնում է իրեն սիրալված, գիտեք, այդ չարաճճի տղաներ կան, որոնք ցավ են պատճառում ուշադրություն գրավելու համար։ Շատ հաճախ դպրոցում գիտեք, չէ, աղջիկների հյուսերը քաշում ենք, որ ուշադրություն գրավենք, որովհետև մենք սիրալված ենք նրանց։ Համբերատար սպասեց այնքան մինչև մի գեղեցիկոր, ես եկա, փարվեցի նրա ոտքերին և խնդրեցի ծառայություն։ Եվ հիմա ես շատ, ուրիշ բառ չեմ գտնում, շատ երջանիկ եմ, որ թատրոնի տիրուհին ինձ ընդունեց և ճանաչեց որպես ծառա։ Եվ ավելին չեմ էլ ուզում լինել։ Ծառայել մեծ թագուհուն, որը կոչվում է թատրոն, որը կոչվում է բեմ, սա շատ մեծ երջանկություն է։ Տեսեք իմ սերերը որտեղից ուր եկան։ Շատ և շատ գեղեցիկ են ձեր սերերը, պարոն Պետրոսյան։ Ում եք տվել սիրո ամենամեծ բաժինը ձեր կյանքում։ Սա հույժ անձանկան հարց է, ես չեմ կարող պատասխանել, հիմա ես դժվարանում եմ, չեմ կարող ասել, երեխաներս են միգուցե, բայց արդյոք ծայրաստիճան անկեղծ եմ, թե չէ, ես պիտի երկար մտածեմ, ես չեմ հաշվարկել դա, չեմ մտածել, մայրս թե երեխաներս, ծնողներս, ընկերներս, չեմ կարող ասել, դեպես կարող թվարկել, իհարկե, անձնազոհության ամենամեծ պաշարը երեխաներին է պատկանում,
հանուն նրանց ամեն ինչի պատրաստ է զոհել, ամեն ինչ, բայց չէ որ կա ընկերություն, չէ որ կա իմ ընտանիքը, ընտանիքները, որոնց համար ես նույնպես միշտ պատրաստ եմ եղել զոհել ինձ, զոհել բարից բուն իմաստով, կա իմ պատմություն, իմ երկիր, իմ ժողովուրդը, որի համար հոգուս խորքում ես միշտ մտածել եմ, կարող է գա օրը, որ ես պետք լինի, որ ես չլինեմ, իսկ վերջի վերջո ինչ է նշանակում սիրել, և ինչպես է չափվում սերը, ինչ չափանիշով չափվում սերը, անձնազրուհության։ Դու սիրում ես այն չափով, ինչ չափով դու պարտական ես, ոչ պարտական չես, ինչ չափով, որ դու ի վիճակի ես զոհել։ Դու սիրում ես այն չափով, ինչ չափով դու պատրաստ ես կորցնել։ Այդ երեխաների համար ես կարող եմ ամեն ինչ կորցնել։ Ընդհուպ մինչև սեփական կյանք, այդպես է մայրը, այդպես է ծնողը։ Հետո գալիս են իհարկե ծնողները, հարազատները, ինչի՞ չէ ընկերներն էլ, որոնց համար դու կարող ես ամեն ինչ կորցնել, անհրաժեշտության դեպքում երևի կյանքը, և կյանքը հենց այդ փորձելով քեզ տանում է, փորձելով, թե դու ինչ չափով ես կորուստներ տալիս հանուն ուրիշի, երկիրը, ժողովուրդը, մարդիկ։ Բայց ես չափագրել դժվարանում ասել, ում ինչքան շատ։ Ես գնալով դառնում եմ ավելի խուսափող, ես չեմ սիրում իմ կյանքը պատմել, ես առաջ շատ էի սիրում, ես դա անում էի հմտորեն, խորամանկաբար նույնիսկ։ Բայց այդպես դու խոցելի չէիք դառնում։ Ինչու եմ ասում հմտորեն և խորամանկորեն, ինչու, որովհետև ես պատրաստված էի դրան, ես պատմում էի իմ կյանքը, ես կերտում էի այն կերպարը, որ գտնի, որ անհրաժեշտ է կերտել, այդ ընթացքում ես մի սիրուն անտեսանելի պարիսպ էի կառուցում իմ շուրջը, այդ կերպարը բավական պինդ էր, անհեշտ չէր խոցելը, թակարակը, ես փորձում էի ինձ դարձնել հնարավորինս ոչ խոցելի, բայց իրականում, եթե անկեղծ խոսենք, գիտեք ինչու եմ ես հիմա շատ խուսափում հարցազրույցներից, որովհետև խոսքը պես հասկացամ գեղեցիկ, որ ոչ միայն ինքնարտահայտման ձև է, մենք այդպես ենք կարծում, այո, բայց ոչ միայն, խոսքը նաև ինքն իրեն թաքցնելու հրաշալի ձև է, մենք խոսքերի հետևում մեզ թաքցնում ենք, էլ չեմ ասում, որ մենք հիմնականում ստում ենք, դուք պատկերացնում եք, որ ես հարցազրույցի ժամանակ ես ձեր բոլոր հարցերին անկեղծ պատասխանեի, ես չպատասխանեի այն, ինչ անհրաժեշտ եմ գտնում ասել, այս պատասխանեի այն, ինչ մտածում եմ, դա սարսափելի բան կլինի։ Եվ քանի որ տարիքի հետ մարդ սկսում է դառնալ ավելի անկեղծ, ինքն իր հետ անկեղծ լինելով, նա արդեն կարիք է զգում աշխարհի հետ անկեղծ լինել, իսկ դա շատ դժվար բան է։ Ես սկսում եմ արդեն դժվարանալ ստել, դժվարանում եմ ստել, դժվարանում եմ իմ մասին պատմել բաներ, որ ես չեմ ուզում պատմել, որոնք ճիշտ չեն, որոնք եթե անգամ ճիշտ են, պետք չպատմել, ինձ համար շատ դժվար է ինքս ինձ գովել, իսկ առաջ ես դանում էի աճույքով, օ, թաքնված գովեստների մի ամբողջ շարք էր, իմ տասնյակ տարիների տրված հարցազրույցները, ես ամեն օր հարցազրույցների տալիս օրիկան 1, 2, 3, 4, թերթերին, ամսագրերին, հեռուստատեսություն, ռադիո, ես դանում էի աճույքով, ես նույնիսկ ինչ-որ մշակույթ էի ինձ հետ բերում, ես դրսում դա տեսել էի, սովորել էի, ես հասկանում էի, որ դա անհրաժեշտ է, անհրաժեշտ է իմ գործի համար, ես կերտում էի այն կերպարը, այն անունը, որը ստեղծելու է այն, ինչ որ ստեղծում է այսօր, բայց հետո տարիներն անցնում են, տեղի են ունենում իրադարձություններ, որոնք շրջադարձային են դառնում քո կյանքում, ու փոխում ես վերաբերմունքդ այդ ամեն ինչի նկատմամբ։ Մի քիչ գործից խոսենք, օրորոցային պատվիրանը գնում է Երևանի սահմաններից դուրս, բայց բարեգործական բովանդակությամբ և ներկայացման ամբողջ հասույթը ուղղելու եք մարզերում մշակույթի զարգացմանը և ամրապնդմանը։ Ինչ շարունակություն եք տեսնում, պարոն Պետրոսյան, ինչ է լինելու հետո, երբ կկանա ներկայացումը, որից հետո հասույթը կտրամադրվի այն կառույցներին, որոնց դուք որոշել եք։ 3 տարի առաջ ես հանդիպել եմ շատ զարմանալի, շատ լուսավոր երիտասարդների մի խմբի, դա երիտասարդական նախաձեռնություն է, որի անունն է Մշակութամետ,
Ինձ հրավիրել էին Չինարի գյուղ, սահմանային գյուղը Տավուշում, հաշվետու, տարվա հաշվետու համերգին։ Ես ուղղակի ապշացի համերգը տեսնելով, կատարված աշխատանքը այդ երիտասարդների, թե ինչպիսի մեծ նվիրյալ աշխատանք են անում նրանք սահմանի գյուղերում։ Ուղղակի ապշել էի։ Եվ հենց այդ օրը որոշեցի, որ ես իրենց հետ անպայման պիտի աշխատեմ։ Եվ հենց այդ տարի մենք միասին սկսեցինք արդեն սահմանների աշխատել։ Ես իմ ներկայությունը պես հանրային մարդ եմ, առավելես նստացելած, ինչպես ասում են, իմ ներկայությունը պես հետաքրքրություն էր առաջացնում, շատ մարդիկ գալիս էին ինձ տեսնելու, ես խոսում էի երիտասարդների մասին, նրանց հետ էին խոսում, նրանք շատ հետաքրքիր ճակատագիր ու կյանք ունեցող մարդիկ են, պատերազմի մասնակիցներ կան, բոլոր էնտուզիաստներ են, խենթ տիպես նվիրված իրենց գործին, երեխաներին, շատ մեծ լուսավոր երիտասարդներ։ Իրենց հետ շփելով դու տեսնում ես, թե ինչքան լուսավոր, ինչքան էլ դժվար, բայց ինչքան լուսավոր ապագա ունենք, ինչքան էլ դժվար ու ծանր, բայց ինչքան պին երիտասարդներ ունենք, ինչպես են իրենք նայում կյանքին, ինչպես են իրենք ապրում իրենց կյանքը, ինչպես են զրուցում, ինչպես են դժվարությունները ախտարում, և ինչքան շատ են իրենք ինձ տալիս։ Միգուցե դա փոխադարձ է, իրենք այդպես են ասում, իրենք նույնիսկ ասում են, որ ես իրենց երիտասարդեցրում եմ, բայց իրական իրենք ինձ շատ բան են տալիս։ Ես էլ փորձում կյանքի փորձ եւ այլն հաղորդել։ Մենք միասին աշխատում ենք արդեն անընդհատ սահմաններում եւ այլ ելույթների գումարը տալիս եմ իրենց, որովհետեւ բնականաբար շատ ծախսեր կան։ Նրանք էնտուզիաստ են ու կամավոր, անվճար են բոլորը աշխատում։ Բայց այդ ավտոբուսները, որով նրանց տանում են, գնում են, ով իր մեքենան ունի, ով չունի, դու պատկերացրեք շաբաթը 2 անգամ 6 ամիս շարունակ անընդհատ 2 անգամ գնալ են դեղ եւ օրեկան 7 ժամ դաստալ, ապրել գյուղացիների հետ, ընկերանալ բոլորի հետ, երեխաներին եւ ունենալ փայլուն արդյունքներ։ Այս տարի օրինակ գյուղերից մեկի պարապող աղջիկներից մեկը հանրապետական երաժշտական դպրոցների կոնկուրսում երկրորդ տեղ գրավեց, դուք պատկերացնու եք ուրախությունը մեր։ Երկրորդ տեղը գրավեց, այսինքն գյուղի երեխան, որ չգիտեն ինչ է կանոն, չգիտեն ինչ է դաշնամուր, սրինգ, ինչ ասես հիմա չեն տարել, ինչ ասես, մի գյուղում մի սրինգով 4 երեխա է պարապում, 2 ջութակով 2 գյուղ են պարապում, ինչև է շատ հեշտ չի այդքան, բայց այսօր արդեն մենք ունենք երկրորդ տեղ գրաված երեխա, որ շատ շուտով նա գա պետական կոնսերվատորիա կընդունվի, գյուղեր կան, որտեղ արդեն ձևավորվում է ինտելիգենցիա, այդ երեխաների շնորհիվ, այս երիտասարդների շնորհիվ։ Անցյալ տարի մենք հարավային սահմաններում դրեցինք մեր ներկայացումները և պատերազմը սկսեց, չկարողացանք դադարեցինք, որովհետև այդտեղ ուղղակի պատերազմական գոտի էր և անհնար էր։ Հիմա մենք նորից դրեցինք սահմանների վրա և ես շարունակեմ էլի մշակութամետի հետ, իրենց հետ, իրենք գալիս են, ռոմանտիկ են, գիտեք, իրենք գնում են, ապրում են, մի շատ յուրատու կյանքով են ապրում, սիրարվում են, ամուսնանում են, դա շատ կարևոր բան է։ Իրենք իրար գտնում են այդ պայքարի, այդ կռնի մեջ, այդ էնտուզիաստները, իրենք իրար ճանաչում են, սիրարվում, ամուսնանում են, սա շատ հաճելի, լավ պետքական բան է, նրանց պետք է ամեն ինչ անել, որպեսզի թեմուկտիկում կանգնենք այդ երիտասարդ, պինդ, մեր վաղվա, լուսավոր նվիրալներին։ Սա է հիմնական նպատակը, ամբողջ հարավը անցնելուց, Սյունիքի ամբողջ շրջան անցնելուց հետո, Երևանում ես զուգահեռ շարունակում եմ, ես ներկայացումներ չեմ դադարեցնում և ես ամառվա շոկին եմ խաղալու և աշնանել, բայց մենք ունենք արդեն և Գեղարքունիք, և ունենք Տավուշ ամբողջապես, որ նորից կգանք ու նորից վերևից վար կգնանք, հանդիպենք բոլորի հետ, ներկայացումները կխաղանք, զուգահեռ հայաստանյան հյուրախաղի, որից հետո ես արդեն պատրաստում եմ եկող տարվա արտասահմանյան հյուրախաղերս, 10-12 հյուրախաղ ունեմ Եվրոպայում և հետո Ամերիկայի տարբեր քաղաքներում և Կանադայում ունեմ հյուրախաղեր, ես օրրոցային պատվիրանով։ Պարոն Պետրոսյան, ահա երիտասարդները շատ արագ հարմարվում են աշխարհի փոփոխություններին և կարծես ձուլվում են դրանց։ Ամեն անգամ, երբ դուք գնում եք Հայաստանից և ետ եք վերադառնում, կարծում եմ նկատելի են դառնում այդ փոփոխությունները։ Դրանք ձեզ դուր գալիս են հայ երիտասարդը այսօր Վարդան Պետրոսյանին որքանով է դուր գալիս։ Հիմա երևի ես շատերին կտխրեցնեմ կամ կզայրացնեմ, ասելով, որ ես երիտասարդությունը, որ այսօր քննադատության թիրախ է դարձել, իմ ժամանակվա երիտասարդությունից 1000 անգամ լավն է։ Ես չեմ սիրում այդ պառավական խոսակցությունները։
մեր ժամանակ էս էր, մեր ժամանակ այն էր, ամեն երիտասարդություն, ամեն սերունդ ունի իր ժամանակը, իր ժամանակի փորձությունները, եւ վերջ, խնդիրն այն է, թե ինչպես է նա հաղթահարելու այդ փորձությունները, մեր այսօրվա երիտասարդությունները ունի իր փորձությունները, իր մարտահրավերները, այսպես ենք անում. Ես չեմ պատկերացնում, որ մեր ժամանակ, երբ ես երիտասարդ էի, օրինակ Կասկադի պես տարածքը հիմա դարձել է, բան չէ, աչքի փուշը բոլորի, կարող է այդքան խաղաղ գոյատևել հանգիստ, օրեկան երկու հոգի կսպանեին, տուր դնփոցները ամեն օր կլինեին, այնտեղ դա անհնարավոր չէր իմ ժամանակ. Անհնար էր, որ աղջիկները գեղեցիկ սիրուն այդպես հանգիստ քայլեին, և տղաները, ասենք, աչքերը ճակատին չռած չնային. Բաներ կան այսօրվա կյանքում, որ մեզ համար հանդուրժելի չեն, սա ուրիշ, բայց դժվարությունները դրա համար են, տեսնենք, հասկանանք, պայքարենք դրա դեմ, ինչու է մարդուն տրվում հենց դժվարությունը, ես դրա համար, որ մարդը մնա մարդ, պահի, պահպանի իր մարդկայնությունը, դժվարությունների դեմ պայքարելով, մենք շատ ենք խոսում, այսօրվա երիտասարդները համակարգիչ, հեռախոսի մեջ մտած, օտար բարքերն են արևմուտքից գալիս, շատ լավ, այսօր աշխարը այդ բարքերի մեջ է, այսօր ամբողջ աշխարը խելագարված ոնց որ լինի, ոչ չի ստիպում մարդկանց խելագարվել, Կոնֆուցիուսն է ասում, եթե չեմ սխալում, մթության մասին գորգորալու փոխարեն ավելի է մի մոն վարիր, մի լուցկի վարիր, չէ՞, այդ բարքերի մասին ճղճղալու փոխարեն, թե ինչքան վատ է, ախ վախ էս ինչ վատ է, ավելի է մի բան անել, դեմն առնել, ինչքան հնարավոր է, ինչքան ուժերը, ինչքան ուժերը թույլ կտան։ Վերջացավ գնաց և մեր երիտասարդ, որ ասում ենք այդպես ընդհանրացնել բոլորին, ճիշտ չի, բոլոր գույներն էլ կան, ինչպես իմ ժամանակ, ինչ Ստալինի ժամանակ այդ խնդիրները չկային, պարտադրված էր համարյա զրպարտություն գրելը, բայց չէ որ բոլորը այդպեսին չէին, մի կտոր հաց ունենալ այն ժամանակ արդեն երազանք էր, բայց հիմա մենք ապրում ենք այնպիսի հարմարավետության մեջ, որ մարդու հավատը չի գալիս, բայց զուգահեռ տեսեք ինչպիսի դժվարություններ, ծանր դժվարություններ է մեզ տրված, միշտ կշերքի երկու կողմը պետք է նայել, ինչքան կտրվի քեզ ուրախություն, հարմարավետություն, կողքը կտրվի մի ուրիշ ծանր բան, որ այդ հավասարակշռությունը միշտ լինի, ներդաշնակությունը միշտ լինի, այո, մեր երիտասարդները շատ բարդ խնդիր ունեն լուծելու վաղը, այդ հարմարավետության մեջ ապրող մեր երիտասարդները, այդ գեղեցիկ հակնվող, այդ խնամված երիտասարդները, սիրուն երիտասարդները, որոնք այսօր հնարավորություն են շփվելու ամբողջ աշխարհի հետ, մենք երազում ենք Մոսկվա, Լենինգրադ, մեր համար վերջն էր աշխարհի Մոսկվա, Լենինգրադը, այսօր մեր երիտասարդները համար Մոսկվան գեղա, և ճիշտ է, որտեղ Մոսկվան գեղա, այդ կորցրեց աշխարհը, այնպես փոքրացավ, մերոնք գնում են Պեկին, գնում են Նյու Յորք, գնում են Փարիզ, գնում են Մոսկվա, ամենտեղ աշխարհը փոքրացավ, մեր երիտասարդներն էլ շատ սիրուն լավ երիտասարդներ են, ես նրանց եմ տեսնում, միգուցե ես բախտ ունեմ, որ ես հանդիպում եմ լավ մարդկանց, լավ երիտասարդների, միգուցե իսկապես ես բախտ ունեմ, ես շատ լավ կարծիք ունեմ իրենց մասին, և եթե կան երիտասարդներ, որ այդքան լավը չեն կամ դուր չեն գալիս մարդկանց, շատ կներ կիսույս, չկան մեծահասակներ, որ այդպիսին են, ընդհանուր առմամբ երիտասարդությունը, սերունդը դա բովանդակություն է, ներքին բովանդակություն, և այդ իմաստով մենք լավ երիտասարդություն ենք, իհարկե մենք ունենք շատ մեծ մեղք, որ չենք կարողանում սնել այդ երիտասարդությանը, բարձի թող ենք արել, թողել ենք համակարգիչի հույսին, ոչ միայն երիտասարդներին, նույնը երեխաներին արդեն թողել ենք, մենք զահլա չունենք, մենք հաստատ, ես չեմ ուզում խոսել ֆրանսիացիների, ռուսների մասին, թող իրենք ինձ դարդևոքան, բայց մենք չենք սնում, որովհետև մենք ներքին պաշարներ այդքան չունենք, իսկ ով է ասել, եթե դու սիրտդ բացես, եթե դու ունես ասելու բան, եթե ունես պաշարներ տալու բան, ինքը չի ուզում վերցնի, չէ, մեր ժամանակ մենք կարթ ունենք, չէ, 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 փորձիր լինել հետաքրքիր, իրենք շատ մեծ սիրով կգան դեպի այդ հետաքրքրությունը, մենք հետաքրքիր չենք, միգուցե ես հետաքրքիր եմ, որ ես իմ շուրջը երիտասարդներ եմ կարողանում հավաքել, ու դրա համար ես չեմ դժգոհում, շատ լավ, շատ կրակոց, շատ յուրահատուկ երիտասարդներ ունեն, ես նրանց շատ շատ եմ սիրում, շատ շատ եմ սիրում, և ուրախ եմ, որ այդպիսին են, ես մեծ հույսեր եմ կապում իրենց հետ, այն խնդիրներ, որ մենք չենք կարողանալ լուծել, ես ակնհայտ տեսնում եմ, և դրանք լուծելու են մեր երիտասարդները, հիմա ինչքան կարող ենք իրենց ուժ տանք, ինչքան կարող ենք հենք լինենք իրենց համար, որ իրենք կարողանան լուծել, և ոչ թե կրկռանք,
Ach, ինչ ժամանակներ են երիտասարդ, այ մեր ժամանակ, վախ, այ դա մեր պապա մաման հետ էին ասում, մեր տատիին, պապիին, գիտեք, այն հին գրականություն կարդեն, կարդում ես նույն բանն եղել, ծնողները նույն են ընդհատ ասել, ախ, իմ ժամանակ այդպես էր. Ով կարող է դառնալ Վարդան Պետրոսյանի ընկերը? Պետ չի ինձ առանձնացնել Վարդան Պետրոսյանի ընկերը, ով կարող է ընկերը դառնալ? Ընկեր դառնում է նա իսկական ընկեր, որ իր ամբողջ կյանքի ընթացքում ապացուցում է իր ընկերը լինելու կարողությունը. Ես ունեմ 47 տարվա ընկերներ մի քանի, ես ունեմ 35 տարվա ընկերներ, 30. Բայց եթե խոսեմ իմ ամենահին ընկերների մասին, մի քանիսի, շատ քիչ են, մոտերը, որովհետև ընկերություն մի բան, որ մաղվում է ժամանակի ընթացքում. Կալանքում ինձ այդ բանը ասում էին, իդեպ, անդատ ասում էին, գիտեք, ասում էին, ավազի մաղը կա, այդպես, որ բահով ավազը լցնում ես, ավազը թափում է, մեծ կտորները մնում են, մեծ քարերը մնում են, ընկերները այդ դրանք են։ Ես իմ մոտ ընկերոջ ենք, մեկ երկու ընկերների հետ այնքան բան եմ ապրել, մենք այնքան բան ենք կիսել իրար հետ, այնքան ենք իրար սիրել, հարգել, կռվել, ես չեմ հիշում ինչ է, որ մենք չենք արել։ Այսինքն այնքան ապրումներ ենք կիսել այս կյանքի ընթացքում, եւ ամեն անգամ մենք կարողացել ենք ապացուցել, չենք կարողացել, էլի կարողացել ենք, չենք կարողացել, կարողացել ենք ապացուցել, որ մենք ընկեր ենք, այդ փորձությունների ճանապարհը շատ երկար է, եւ վերջում դու գալիս ես, հասնում ես մի կետի, երբ հասկանում ես, որ դու ունես ընկեր եւ նրան ամեն ինչ թույլատրված է, ինքը ամեն ինչ կարող է, ամեն ինչ իրավունք ունի անելու քեզ հետ, ինքը ուղղակի կարող է վերցնել քարախպի գլխի, չգիտեմ, ջղայնանա վրա, գորգորա վրա, ինչ ասես անի, միևնույնը մենք ասում ենք, չէ, գլխից տեղ ունի, միևնույնը ինքը մնում է իմ սիրելի ընկերը, որովհետև ինքը ինձ համար ընդունված է որպես այդպիսին, վերջացավ, այդ ժամանակներն անցան, որ մենք իրար էինք, մենք հաստատվում էինք, մենք ուզում էինք իրար փոխել, մենք տեսնում էինք ինչ չափով ենք իրար նման, ինչ չափով ենք տարբեր, հետո այդ ամբողջ պրոցեսները փորձության անցնելուց հետո մենք տեսնենք, որ բոլորովին էլ պետք չի իրար փոխել, մենք հին ընկերներ ենք, մենք կարող ենք նստելու երկար լռել, շատ երկար լռել, բայց ես նաև գիտեմ, որ ինչ էլ անի ընկերդ, դա ընդունելի է քեզ համար, այս սա է ընկերը, ով կարող է ընկեր լինել, ով կարող է ճանապարհը անցնել, նա կարող է, ընկերը այդպես են դառնում, նույն ամուսինների մասին, ովքեր են այդ ամուսինները, որոնք իսկական սիրող ամուսիններ են, որոնք այդ երկար ճանապարհ անցել են իրար հետ, մեկը պատմեր իր տատի պապի մասին, վաղուց եմ հիշում այդ պատմությունը, ասում է տատիս պապիս մոտ 100-ին մոտ էին, 90 քանի տարեկան, առավոտյան վեր էին կենում, այդպես մեծ օջախ էր, գյուղում էին ապրում, տղան, հարսերը, ինչ գիտեմ, թոռները, երեխաները, այսպես, իրենք ոչինչ չէին անում, արդեն մեծ էին, շատ մեծ էին, այդպես թախտ ներ սեղաններ, հետևը գորգ կար, այդ հայտնի ֆոտոնկարով իհարկե, այդ գլուխներ այսպես արած բան ամուսիններն են, իրենք նստում էին և չէին խոսում, լուր նստած են, արդեն ամեն ինչ ասված էր, երեխաներն ունեցել էին, թոռները ծնվել են, ամեն ինչ ասված է, ժամանակ առ ժամանակ մեկը գնում էր բացակայում էր մի քանի րոպեով, իր պետքերը հոգալու, այդ ժամանակ էր, որ մյուս անհանգ ստանում էր, մի քիչ զգում ես, որ ինչ-որ անհանգիստ էր զգում, ասում իրեն, ինչ եղավ, ասում էր, սակը գագա, հա, հետո գալիս էր, նստում էր, հանգստացավ, էլ լուր նստում էին, իրենք ամբողջ օրը լուր նստացին, մեկ երկու բար փոխանակեին, թե չէ, ինչ-որ այսպիսի մի բան է նաև ընկերություն, իրար համար այնքան բան է արդեն արված, այնքան ապրումներ են արդեն ապրվել, դա կարիք արդեն չկա, մնում է իրար միայն ընդունել ու իրար միայն սիրել, իրարով միայն հիանալ, այս մարդը կարող է դառնալ ընկեր, ոչ միայն ին, այլ ընդհանրապես։ Ո՞րն է մարդու ամենամեծ առաքինությունը։ Անձնազգության կարողությունը, անձնազգությունը գալիս է սիրուց, ամենամեծ կարողությունը սիրելն է, իսկ նա ամենաբարձրագույն կետը անձնազգությունը, երբ դու կարողանում ես քո անձը զոհել հանուն ուրիշի, ավելի բարձր առաքինություն չկա,
Ca vorbe ban vor mart ca în harabăruțiune un ce care ohnerele. Im havat că tulcit al Danel. Iar că li numem banele vor șa deșvare să nerum. Pe este vor havat o numem. Te una ca avut chi meci pisimi că mi toca, vor asume. Ne din pe și pe ies semn nerum. Că neresc că nervez. Ce ca o nerel? Ce ca o nerel? Nu rămân imați o chiști ce și nervi. E sau asta e șat ochi nume. Care o e mancamitem e sarțun. Mancamitem să ne havatem. Păi țin țește, dar intră ochi nume. Care o e egoista ca în bane henciun. Aia e nerem vor izi nervi. Miguțe, te sec. Anchechțorin a spus, miguțe, te ancam nicioși, hașve necatuțiun ancam care o e ca. Păi ți dai etpese. Deci ce-mi care o asă lima, e zbană ce-mi neri engin. Incirea mă cunesc, e cu havat nasme de oameni și pe tineres. Iar că eu cu oricum șat dejoare în el, iar vira vorbim cu ies, cu inclinațiune, eu el. Păi, ți ne-ai evgi anchi amen, amit hahtana când ele sunt de eter în galise, tu invici a chies, dar vei barțări ca în el, incât chezniți. Incât chezniți, e nerel înțet. E vira vorbim cu. Tala Drekinț, Bagadricner, voronțiți că stănânc, ești de ancuțiune. Բաղադրիչները շատ չեն, մեկն է սեր։ Ուղղակի մենք երբ ասում ենք սեր, ցավոք սրտի մենք պատկերացնում ենք միայն վայելք։ Միայն էրոտիկա, հաճույք, սեքս։ Ինչո՞ւ մի լավ բան, հաճելի բան, բերկրանք, բայց սերը միայն դա չի։ Սերը իր բոլոր բաղադրիչներով։ Իսկ երջանկությունը հետևանքն է սիրո։ Եթե մենք վերցնենք սերը որպես տան հիմք, ապա երջանկությունը պատերն են։ Առանց սիրո հիմքի պատերը չես կարող կառուցել։ Մենք ամուսնացանք, որպեսզի երջանիկ ապրենք, ասում են երիտասարդները, շատ զվարճալի և դիտաղելի, միաժամանակ ապուշ և մակերեսային միտք։ Կարող ես առանց ամուսնանալու երջանիկ ապրել, եթե կարող ես։ Առանց սիրելու դժվար է, իսկ երբ սիրում են իրար, առաջի ժամանակները շատ հեշտ է։ Ցավոք չեն հասկանում, որ սիրել պետք է դիմացին ինչպես, ինչպես ինքը կա։ Հետո սկսում է երկրորդ մասը, սիրային պատմության, երկրորդ սերիան, նրանք սկսում են իրար փոխել։ Այդ դու պիտի դառնաս այնպիսին, ինչպիսին ես եմ ուզում, որովհետև ես քեզ սիրում եմ այնպիսին, ինչպիսին ես եմ գտնում, սիրելի, և նա էլ նրան է փոխում։ Եվ այստեղ արդեն դադարում է երջանկության ճանապարհը, որտեղ սերը արդեն կոտրվում է։ Սերը այն զգացումն է, որ համապարփակ է, մարդուն ընդունում է ինչպիսին, ինչպիսին կա։ Դուք տեսել եք մի մայր, որ երեխային ավելի շատ սիրի, չէ, սիրի ամբողջ թափով, որովհետև նա գերազանցիկ է։ Բայց ծաղելի է հնչում, չէ։ Ես ձեզ ասեմ, կալանավայրում, կալանքում իմ նստած ընկերները իրենց մայրերի ամենասիրելի զավակներն էին, որպես անհաջողները։ Մայրերը սիրում են ընդհակառակը ավելի հիվանդ, չհաջողված, դժբախտ երեխաներին։ Այսպես է մայրական սերը, նա հաշվենկատ չի, նա անշահախնդիր է, անշահախնդիր սերն է կառուցում երջանկության պատերը, երջանկության համար միայն մի բան է պետք սեր, բայց իսկական սեր, սերը, որ իր մեջ կրում է և բերկրանքը, և վայելքը, բայց և ցավը, և տառապանքը, և անսահման անznazahutyunը. Հարցազրույցի ամենասկզբում դուք նշեցիք, որ հայտարարություն կլիներ, եթե հարցազրույցները անկեղծ լինեին և հարցազրույց տվողը չստեր։ Ես իհարկե շատ ցանկանում եմ հավատալ այն ամենին, ինչ ասաց Վարդան Պետրոսյանը, և ես չգիտեմ դուք անկեղծ էիք, թե ոչ, բայց այն, ինչ դուք ինձ ասացիք, շատ հաճելի էր, պարոն Պետրոսյան։ Շնորհակալ եմ, գեղեցիկ, սովորեցնող, տպավորիչ, շատ սպասված զրույցի համար։ Շատ զգացված եմ, շատ շնորհակալություն հրավերի համար։ Ձեզ հետ հայ պերսոնաներ, կհանդիպենք։